ԱՊՀ անդամ պետությունների հատուկ ծառայությունների ղեկավարները նախորդին Բաքվում հանդիպել են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Հանդիպմանը մասնակցած պաշտոնյաների թվում են եղել Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովը, Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Սերգեյ Նարիշկինը, ԱՊՀ հակահաբեկչական կենտրոնի տնօրեն Եվգենի Սիսոևը, նաև Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի եւ Ուզբեկստանի հատուկ ծառայությունների ղեկավարները։ Բարձրաստիճան ուժային ները Բաքուին ժամանել ԱՊՀ անվտանգության եւ հատուկ ծառայությունների ղեկավարների խորհրդի 53-րդ նիստին մասնակցելու նպատակով։ Նրանց հետ հանդիպման ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ ներկայում Ղարաբաղում ընթանում է տարածքի զտումը զինված խմբավորումներից։ Չնայած հայկական կողմը քանիցս հայտարարել է, որ Արցախում գրեթե հայ չի մնացել, սակայն Ալիևը շարունակում է պնդել, թե իբրև այնտեղ կան ոչ ավել, ոչ պակաս զինված խմբավորումներ։ Ավելին, իրեն թույլ է տալիս սեփական անվտանգությունն ապահովող Արցախի պաշտպանության բանակի մարտիկներին կոչել զինված ռոսակախմբեր։ Մեր տեղեկություններով դեռ գոյություն ունեն որոշ խմբեր, որոնք թաքնվում են մեր տարածքում։ Սեպտեմբերի 20-ից հետո ևս Ղարաբաղում զինված սադրանքներ եղել են։ Տարածքը բավական մեծ է, լեռնային և պատված է անտառներով, այնպես որ մեզանից որոշակի ժամանակը պահանջվի այն զինված ռոսակախմբերից մաքրելու համար։ Ադրբեջանի նախագահը կարևորել է նաև Ռուսաստանի կողմից ձեռնարկվող միջնորդական ջանքերը նշելով. Ռուսաստանի դաշտության միջնորդությունը մենք երախտագիտությամբ ենք ընդունում, քանի որ Ռուսաստանը մեր հարևանն ու դաշնակիցն է, նաև Հայաստանի դաշնակիցն է։ Այդ երկիրը մեր տարածաշրջանում է, ի տարբերություն այն պետությունների, որոնք հազարավոր կիլոմետրերի հեռավորության վրա են գտնվում, և բնական է, որ մեր երկրների պատմությունը ենթադրում է ռուսական կողմի միջնորդությունը։ Ադրբեջանի նախագահը նաև նշել է, թե Փաշինյանը Բիշկեկ այցելելու փոխարեն նախընտրել է գնալ Բրյուսել և մասնակցել քառակողմ հանդիպմանը, որն ըստ նրա լիովին անարդյունավետ էր։ Ալիևի խոսքով Փաշինյանը կարող էր ընդամենը մասնակցել Բիշկեկում նախատեսված հանդիպմանն ու նոր պայմանավորվածություններ ձեռք բերել բանակցությունների հետագա ընթացքի վերաբերյալ։ Եթե հայկական կողմը մերժի Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործում ՌԴ միջնորդությունը, կարծում եմ դրա այլընտրանքը կարող են լինել Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների միջև ուղիղ բանակցությունները։ Մյուս բոլոր հարթակները մեր կողմից կվերլուծվեն նկատի ունենալով միջնորդ երկրների վերաբերմունքը։ Ադրբեջանական ԶԼՄ-ները հաղորդում են, որ այս օրերին Ադրբեջանը Ռուսաստանի հետ կնքել է տեղեկատվական անվտանգության պայմանագիր։ Ըստ ադրբեջանական կողմի Իլհամ Ալիևն առանձին հանդիպում է ունեցել նաև Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի հետ, որտեղ կարևորել է տարածաշրջանային խնդիրների լուծումը տարածաշրջանի երկրների մասնակցությամբ 3+3 ձևաչափով և նշել համապատասխան մակարդակներով այդ ձևաչափով հանդիպումների անցկացումը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է 3+3 ձևաչափով հանդիպումներին։ Լուսինե Գրիգորյան, Freenews, ազատ լուրեր։